հատուկ ուզում եմ ողջունել Արցախի Հանրապետության ազգային ժողովի ֆինանսա-բյուջետային եւ տնտեսական հարցերի հանձնաժողովի նախագահ պարոն Արտուր Հարությունյանին, խնդրում եմ ողջունենք եւ հույս հայտնում անպայման, որ Արցախի ազգային ժողովի եւ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի համագործակցությունը այս նոր փուլում մի նոր մակարդակի անպայման կբարձրանա եւ մենք իսկապես մեր երկու հայկական հանրապետությունները միասնական կտանենք զարգացման նոր ուղղությամբ։ Հիմա հարգելի գործընկերներ, կոնկրետ թեմայի հետ կապված նախ ես ուզում եմ ասեմ, որ մեր գործընկերները անպայման հարցի իրավունք կունենան նաեւ քաղաքական մեծամասնության մյուս ուժերին ՀԿ-ների եւ մյուսների կողմից այդ հնարավորությունը կլինի, ինչքան որ ռեգլամենտը թույլ կտա, դրանից դուրս նաեւ կարող են ելույթներում հարցադրումներ լինել եւ անպայման ինտերակտիվ այսպես պատասխաններ անպայման այդպես կազմակերպենք, որպեսզի չսահմանափակվենք 4 ռեգլամենտի շրջանակներում։ Հիմա ինչ է կատարվում մեր երկրում։ Մեկ բան մենք անպայման պետք է ասենք, որ հիմա մենք ապրում ենք ճգնաժամային դժվար ժամանակներ։ Թե ինչ գնահատականներ կտրվեն, մի քիչ կոշտ, մի քիչ մեղմ, մի քիչ չգիտեմ ծայրահեղացված, մի քիչ ավելի նուրբ, կարևորը նա է, որ մարդը Հայաստանի Հանրապետության քաղաքացին սկսի լավ ապրել եւ չտուժի, կամ շատ քիչ տուժի։ Հիմա մենք ինչ ունենք այս պահին։ Մենք պետքա չափելի խոսենք։ Մի քիչ ես մի քանի թվեր ասեմ, ինչքան հիշողությունս չի դավաճանում, մեր համախառն ներքին արդյունքը մոտավորապես պայմանական ասենք, որ 6.5 տրիլիոն դրամ է կամ 14 միլիարդ դոլարի սահմաններում, նաև այս վերջի անկումները հաշվի առած, դրա մասին կխոսեմ։ Հիմա ես միշտ ասել եմ սրա մասին, պետք է ասեմ, որ մենք գտնվում ենք այն փուլում, երևի պարոն Երիցյանը իր ելույթում կասի, որ վարկերի տեսակարար կշիռը համախառն ներքին արդյունքում աննախադեպ բարձր ցուցանիշի է հասել, այս թվերը հենց այնպես չենք ասում։ Ունենք մոտ 6.5 տրիլիոն դրամ ակնկալիք համախառն ներքին արդյունքի եւ ունենք մոտավորապես 4 տրիլիոնի մոտ մենք ունենք վարկեր ներառված տնտեսության մեջ, որից 3.6 տրիլիոնը, պարոն Երիցյան, 3.6 տրիլիոնը բանկերի կողմից տրված վարկերն են եւ մոտավորապես 4-500 միլիարդ դրամը վարկային կազմակերպությունների, այսինքն երբ խոսում ենք վարկային կազմակերպությունների մասին, մի հատ դրա տեսակակշիռը փորձենք գնահատական տանք, թե ինչքան է բանկերի կողմից տրված վարկերի մեջ, ուրեմն 4.41 տրիլիոն դրամ, որից 3.6-ը բանկերի կողմից, այսինքն 17 բանկը տվել են մոտավորապես միջինի 7 միլիարդ դոլարից ավելի վարկային ռեսուրսներ, այսինքն հանրապետության կյանքում հանրային կյանքում վարկերի նշանակությունը շատ մեծացել է։ Լավ է թե վատ է դա։ Տարբեր վերսաններ կան։ Ընդհանուր առմամբ տնտեսական կյանք, հանրային կյանքում վարկերի ներարկումը ես չի ասի վատ է, բայց այնպիսի վարկեր պետք է լինեն, որի տակից ժողովուրդը դուրս գա։ Վարկը չպետք է լինի նենց, որ ի վերուս դատապարտված լինի այդ բիզնեսը։ Ստեղից մի եզրակացություն, որ երբ որ բանկերը որոշակի տոկոսներով վարկեր են տալիս, իրանք պետք է լուրջ վերլուծություններ ունենան, թե տնտեսական կյանքում, տարբեր ճյուղային ոլորտներում ինչ շահութաբերություններ կան մեր երկրում։ Լավ շահութաբերությունները, միջինը, ցածրը, թե ինչ է, որպեսզի իմանանք, որ երբ որ դու վարկ ես տալի, տեսեք, պարզ բան եմ ասում, վարկ ես տալի, դատապարտում ես այդ վարկառուին միանգամից, որտեղ շահութաբերություն չի լինելու, թե հակառակը ինքը որոշակի լավ կյանքի ապագա կանխատեսում։ Դե կարաք միանգամից ասեք ախպեր ջան, դու քո ռիսկը վարկ ես վերցրել, մտածեիր ինչ վարկ ես վերցրել, չմտնեիր այդ վարկի տակ, այդ դեպքում հարց առաջ, բայց կյանքը կարող է կանգ առնի առանց այդ վարկերը վերցնելու, թե մենք բնականon շատ երջանիկ կարող ենք առաջ շարժվել։ Սա է միտքը։ Այսինքն վարկային քաղաքականության մեջ պետք է լինի գաղափարախոսություն։ Այդ գաղափարախոսությունը ես չեմ ուզում պաթոսով բաներ ասեմ, պետք է լինի անպայման հայրենասիրական, ոչ, բայց դա պետք է լինի ողջամիտ հարաբերություններ պետք է լինեն, որ պետք է իմանանք, որ վարկը տալիս ես, դրա տակից վարկառուն դուրս է գալու։ Հիմա տեսնենք այդ վարկերի կառուցվածքը, ասեցի մոտավորապես 4 տրիլիոն դրամ, մի քիչ լավ է։ Ինչ է դրա մեջ մտնում։ Օրինակ կարաք հարց տա, բիզնես վարկերի կշիռը, սպառողական վարկերի, մոտավորապես 1 տրիլիոնը դրանք սպառողական վարկեր են։ Այսինքն վարկ, որը տվել ենք ապրելու համար, ուսման վարձ է վճարում, բուժման համար է վճարում, չգիտեմ, ֆորս մաժորը չի կարում ապրի, հա, այսինքն սնունդ է առնում նույնիսկ, այսինքն պրոբլեմ կա տեղ։ Այսինքն
տեսեք 4 տրիլիոնի մեջ 1 տրիլիոնը սպառողական վարկեր է, ավելի ճիշտ 3.6-ի մեջ, որտեղ այդ վարկային կազմակերպությունների վարկերը այնքան բարձր են տոկոսները, որ չես իմանում այդ ինչա։ Մոտ 500 միլիարդը, 500-600 միլիարդը դրանք հիպոթեկային վարկեր են, այսինքն վերցրել են, որ բնակարան գնեն եւ այլ։ Մնացածը նոր գալիս է արդյունաբերական, գյուղատնտեսական եւ այլ տիպի, եթե կա։ Կենտրոնական բանկը պետք է այստեղ կարողանա ներկայացնի, թե այդ կառուցվածքը վարկերի, չէ՞ որ կառուցվածքը շատ կարևոր նշանակություն ունի, կարողանում է խթանի կյանքը, հանրային կյանքը, տնտեսական կյանքը, թե հակառակը, տոր կան տես ցուցանիշներ, թե չկան։ Մեր կարծիքով մենք կարծում ենք, որ երբ որ խոսքը գնում է վարկային արձակուրդների հաճախ օգտագործում է համաներում բառը, ես հեռու եմ այն մտքից, ես կողմ եմ, որ մենք պրոֆեսիոնալ բանով գնանք։ Այդ որ ասում ենք համաներում, դա չի նշանակում, որ այդ պետքա ավանդատուներին սննկացնենք, ոչ, քավ լիցի, ես հեսա կբացատրեմ ինչու՞մն է բանը։ Ինքը ավելի շատ արձակուրդի համաներումից դեպի արձակուրդ, այսինքն ես ինքս հեղինակ եմ, պարլամենտը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունեց, ուրեմն ֆիզիկական անձանց բանկային ավանդների շեմը բացասնելու, ուրեմն եւ ապահովագրելու ավանդների ծավալի 98%-ը, ուրեմն այն թվերով, որ մենք առաջարկեցինք, 10 միլիոնը 16 միլիոն, 5 միլիոնը արտարժույթով 7 միլիոն, եւ դա մենք արել ենք կենտրոնական բանկի հետ համագործակցված, այսինքն վերլուծությունները միջազգային մակարդակի ելնելով մեր տնտեսական process-ներից կենտրոնական բանկի հետ ենք միասին արել, այսինքն ավանդներին առանձնապես բան չի սպառնում, բայց կարող է պատահի ասենք, թե ինչ-որ մի բան ներենք վարկային տոկոսներից, այդ տոկոսները սառեցնենք, տոկոսների մի մասը սուբսիդավորենք, կարող է ավանդներին վտանգ սպառնել, ոչ, չի կարող։ Հիմա ես ասեմ, երկու կոմպոնենտ։ Որպես կանոն մեկը դա պետական բյուջեն է, պետական բյուջեն պետքա պատրաստ լինի, ինչի համար է պետական բյուջեն, ինքնանպատակ չի, իր ծրագրերը կատարի եւ մարդկանց կյանքը լավացնի, ասենք եթե մենք ասում ենք սոցիալական բնույթ ունի եւ այլն կամ այլ բնույթներ, բյուջեն պետքա պատրաստ լինի ֆորս մաժորի պարագայում, եթե ճգնաժամ է, որտեղ մարդիկ մեղավոր չեն, որ աշխատանքը կորցրել են, որտեղ պանդեմիա է, համավարակ է, պրոբլեմ է, եթե պանդեմիայի process-ը նենց է կառավարվել, որ մենք ունենք այս վիճակը ճգնաժամային, բարի պետք է ոչ ստանդարտ գործիքներ կիրառենք, չպետք է դասագրքային ճշմարտություններ ասենք, բյուջեն սենց անում, սենց պիտի անենք, որ տենց ելներ ես հիմա հարց եմ տալի կառավարությանը, ապրիլ ամսին բերել էին, ասել էին տնտեսական անկման ցուցանիշը 2% առնելու, իսկ աճը 4.9% էր, ես ասեցի գալու եկել է ազգային ժողով, այդ -2%-ը շատ քիչ է, ավելի բաց է, եւ այսօր կենտրոնական բանկը արդեն տվել է մի շաբաթ կանխատեսումները մինչև տարեվերջ -6.2%, բայց հիմա այսօրվա դրությամբ կարող է ամիս ու կես հետո դա դառնում է -8%, աստված մի արածի -10%, ինչ ենք անելու, կամ հարկային մուտքերը տվելա, որ կրճատվում է -12%, նշանակում է պետք է այդ բյուջետային ռեսուրսը նենց կառավարենք, որ հիմնական գերակայությունները ինչ որ տված է, օրինակ աշխատատեղեր չփակվեն, շատ մասսայական, հա, աղքատությունը շատ չավելանա, հնարավորինս զսպենք եւ ճիշտ է իհարկե արված, որ վերաֆինանսավորման տոկոսադրույքը այսօր 4.25%, այսինքն փողը էժանացրել է, ճիշտ է արել, փողը եթե թանկացնես, պրոբլեմ է, այդ փողը ոչ մեկ չի վերցնի։ Այսինքն մենք պետք է հասկանանք այդ միտումները տնտեսության մեջ, կենտրոնական բանկը շատ լավ վերլուծական կարողություններ ունի, առանց պանդեմիայի էլ միջև համավարակը շատ համակարգաստեղծ ձեռնարկությունները վաճառվում էին Հայաստանում։ Ինչի են վաճառվում, չեմ ուզում անուններ ասեմ, էներգետիկայի ոլորտում, հեռահաղորդակցության ոլորտում, որտեղ շահութաբերությունը ընկել էր այստեղ Հայաստանում, առանց այս համավարակի էլ։ Իսկ այդ դրանք խոշոր կորպորացիաներ են վաճառում են, այդ փողը տեղափոխեն ուրիշ տեղեր, որտեղ շահութաբերությունը 2-3% էլ բաց լինի, իրենք տեղափոխում են ուրիշ տեղ։ Այսինքն սա է եղել ժամանակին այս վերլուծությունը ստեղծի ներկայացի վարկը տալիս են, ինչ շահութաբերություն կա, ողջամիտ բիզնես անելու, ինչ շուկա ունես, ինչի առաջ ես կանգնելու։ Դրա համար երբ որ մենք ասում ենք, մասամբ կարող է բանկերի շահութաբերությունը մի փոքր ընկնի, թե ոնց են կարգավորում դա երկրորդ հարցը, պարտադիր չի, որ սպրեդը ելնի, չգիտեմ, այսքան տոկոս, չնայած կարան հիմնավորեն, որ ոչ, մենք այդ սպրեդը 4%-ը կամ 3%-ը կամ 5%-ը, եթե մի հատ զերտանք դրան, ապվալ կլինի, իսկ ով է ասել, որ կլինի, եթե ժամանակին 10% էր վարկի, բանը, ավանդի եւ վարկի տոկոսի, հիմա ընդունենք իջել է 5% կամ չգիտեմ քանի տոկոս, չենք կարող 0.5% կամ 1% այդ սպրեդից իջացնենք, որպեսզի ոչ ավանդատուն դուժի, ոչ վարկառուն։ Եվ իհարկե նաև բյուջետային գործիքը, որ ինչ որ մասնակի բյուջետային գործիքները պետք է նայել այս առումով եւ ես չեմ ասում բոլոր վարկերը, բայց վարկերի կառուցվածքը ճիշտ ուսումնասիրելով հասցեական սուբսիդավորում անել, ուզում եք դրեք
արձակուրդ, ուզում եք դրեք մի այլ բան, դրանից էությունը չի փոխվում, բայց որ պետք է մենք չթողենք փակվեն աշխատատեղեր, չսննկանան մարդիկ, դրա համար ուրիշ գործիքներ էլ են արել։ Սննկաշտման շեմը բացացինք 1 միլիոնից 2 միլիոն, արգելադրումը 500,000-ից ուրեմն 1.5 միլիոն, դուժերը ապարքների հարկերի կրկնակի կիսեցինք օրական, այսինքն ընդհանուր ուրեմն 3 երեխայի դեպքում, 5 երեխայի դեպքում բերեցինք այդ 1 միլիոնը 1.5 միլիոնը ասեցինք միանգամից տանք հուլիսի 1-ից, որ այսինքն բոլոր տիպի գործիքները պետք է օգտագործվեն, որպեսզի մենք կարողանանք զսպենք այս համավարակի պրոբլեմատիկան։ Իհարկե ասելիքները շատ է, մենք պատրաստ ենք քննարկման, բայց ես կարծում եմ, որ մեր քաղաքական ուժը եւ Գագիկ Ծառուկյանը եւ մեր քաղաքական թիմը շատ հստակ մեսիջները ուղղորդել է։ Կա ցանկություն այդ մեսիջները վերցնելու, դրան տալու մարդկային կերպարանք առաջ շարժվելու։ Մենք միասին կշարժվենք առաջ։ Չկա ցանկություն, այդ դեպքում երկիրը կգնա ոչ ճիշտ ուղղությամբ, ինչի մասին մենք արձանագրում ենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Մելքոմյան։ Այժմ հրավիրում եմ Հայաստանի Հանրապետության Կենտրոնական բանկի նախագահի տեղակալ պարոն Ներսես Երիցյանին։ 10 րոպե պարոն Երիցյան։